Պարոն Խուդացյան, ես մի հարց ունեմ, եթե կարելի է, այդ նշեցիք, որ 504,5 կիլոմետր ճանապարհ է կառուցվել, որը ողջունելի է եւ արդեն քանի տարի է մենք այսպիսի հրաշալի ցուցանիշներ ենք արձանագրում, բայց հաճախ բոլորս էլ լսում ենք, որ ճանապարհների որակից որոշակի բողոքներ կան։ Հիմա դուք նշեցիք, որ 19,9 միլիարդ տրամադրել ենք իրանական ընկերության, որպեսզի մրցույթը սպասարկի։ Մենք կարող ենք նաև ուսումնասիրել որակի իմաստով, արդյոք, ասենք, իրանական ընկերությունները այդ տեխնոլոգիայով են ճանապարհ կառուցում, որը հնարավոր է, որ նաև մեր կազմակերպությունները, ճանապարհի շինությամբ զբաղվող կազմակերպությունները նաև այդ տեխնոլոգիաներից օգտվեն, որովհետև տեսեք, ես վերջերս Վայք Հերհեր ճանապարհին նկատեցի, որ դեռևս 2017 թվականին է կառուցվել, բայց մեծամասամբ շարքից դուրս է եկել ճանապարհը։ Ու ասենք, որպես քաղաքացի մտածում ես, հնարավոր է, որ նոր տեխնոլոգիաներով կարողանանք ապահովել ավելի երկարակյաց եւ ավելի որակյալ ճանապարհ։ Այս հարցը կխնդրեի, որ մեկնաբանեիք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան։ Մենք ճանապարհաշինության հիմնական ուղղություններով երկու պատվիրատու ունենք հանրապետությունում։ Մեկը հանրապետության համայնքներն են, հիմնականում սուբվենցիոն ծրագրերի մասով, մյուսը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, ի դեմս ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի, եւ այս երկու, ուրեմն, տեղերից մենք 2018 թվականից սկսած շուրջ 5000 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել, վերակառուցել, նորոգել եւ հիմնանորոգել Հայաստանի Հանրապետությունում։ Այդ ճանապարհների մի մասը եղել են միջին նորոգման աշխատանքներ, մյուս մասը եղել են հիմնանորոգման աշխատանքներ։ Սովորական երթևեկության պայմաններում միջին նորոգման շահագործման ժամկետը սահմանվում 5 տարին, այսինքն 5 տարի հետո այդ ճանապարհը նորից ենթակա է միջին նորոգման։ Բնականաբար մայրաքաղաքում եւ այն հատվածներում հանրապետության, որտեղ երթևեկությունը ավելի ինտենսիվ է, այդ ժամկետը 4 տարի է։ Այսինքն իմ խոսքը այն մասին է, որ եթե 2018 թվականի ընթացքում մենք ամենալավ որակի միջին նորոգում ունենայինք, միևնույն է 2023-2024 թվականներին այդ ճանապարհը նորից միջին նորոգման ենթակա էր եւ հիմնականում քաղաքացիները նաեւ նույնը հիմնանորոգման մասով շուրջ 8-ից 10 տարի է հիմնանորոգման ժամկետը, եւ եթե 2018 թվականին մենք ուրեմն հիմնանորոգված ճանապարհ ունենանք եւ այն ամենալավ որակով էլ լինի, 8-ից 10 տարի հետո ինքը ենթակա է նորոգման։ Դրա համար որոշակի պարբերականությամբ նույն ճանապարհի վրա 5 տարին մեկ աշխատանք իրականացնելը, դա այդ աշխատանքի նախորդի վատ որակով իրականացվելու մասին չի խոսում։ Իհարկե, սա չեմ ասում այն տրամաբանության մեջ, որ Հայաստանի Հանրապետությունում ճանապարհները կառուցվում են առանց թերությունների։ Բնականաբար այդպես չի, իհարկե վերջին տարիներին ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ որակական էական փոփոխություններ ենք ունեցել, որովհետև նախ կապալառու ընկերությունների կարողություններն են էականորեն բարելավել եւ անձնակազմի գիտելիքների մասով եւ նաեւ նոր ձեռք բերված տեխնիկաների մասով, մասնավորապես էկոնոմիկայի նախարարության լիզինգի ծրագրի հիմնական շահառուները հանդիսանում են Հայաստանի Հանրապետությունում ճանապարհաշինությամբ զբաղվող ընկերությունները, եւ այսօր ճանապարհաշինական ընկերությունների տեխնիկաների միջին տարիքը 1-2 տարեկան է, ինչը հրաշալի ցուցանիշ է հանրապետության համար։ Ունենք որոշակի ճանապարհներ, որոնք կառուցվել են եւ այդ ճանապարհների մասով խնդիրներ ենք ունեցել, այդ ճանապարհները նորից նորոգվել, վերանորոգվել են շինարարների միջոցներով եւ կարող է քաղաքացիներին տպավորություն ստեղծվի, թե նոր կառուցած ճանապարհը մենք նորից ենք կառուցում, բայց պիտի ասեմ, որ այնտեղ որակի հետ կապված խնդիր է արձանագրվել ըստ ամենայնի եւ շինարարը իր միջոցների հաշվին այնտեղ ճանապարհի նորից շերտի փոփոխության, ամբողջովին կառուցման աշխատանքները իրականացնում։ Խոսքը մասնավորապես 2025-2026 թվականների թարմ օրինակներին եթե անդրադառնամ, օրինակ Վայոց ձորի մարզի Ելփինով անցնող ճանապարհը վերին շերտը ամբողջությամբ փոխվել է շինարարի միջոցների հաշվին, չնայած այդ աշխատանքը իրականացվել էր 2024-2025 թվականներին։ Մասնավորապես Տաթև գնացող ճանապարհը շուրջ 19,8 կիլոմետր երկարությամբ վերին շերտը ամբողջությամբ փոխվել է շինարարի միջոցների հաշվին, այնտեղ այս պահին հիմնական մասը իրականացվել է, արդեն ավարտական փուլում են գտնվում։ Դեպի Ձորաղբյուր գնացող հատվածով շուրջ 5,5 կիլոմետր ճանապարհի ավելի քան 2,7 կիլոմետր հատվածի վերին շերտը ամբողջությամբ էլի այս տարի փոխվել է էլի շինարարի միջոցների հաշվին։ Կարող է այսինքն քաղաքացի մոտ տպավորություն ստեղծվել, թե մենք նոր կառուցած ճանապարհը քանդում ենք, բայց դա ընդամենը այն է, որ համաձայն չենք որակական ցուցանիշների հետ, իսկ ինչի համաձայն չենք, ճանապարհային դեպարտամենտի լաբորատոր կարողությունները բավական արդեն լավացել են եւ կարողանում ենք այլ պարամետրեր ստուգել առաջիկա ժամանակահատվածի ընթացքում խոշոր գնումներ ենք նախատեսում ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիայի մասով էլի, որտեղ հնարավորություն կունենանք այս անգամ ոչ միայն հարթություն, խտություն, հաստություն, հատիկային կազմ ստուգել, այլ նաև ստուգել ասֆալտի օրինակ կարճողունակությունը, բիտումի ծերացման գործակիցները, նաև շերտագրման միջոցով կկարողանանք գնահատական տալ, թե ճանապարհին նորոգման ինչ տեսակի աշխատանք պիտի կատարենք, երբ պիտի կատարենք այդ աշխատանքը, ինչ շերտի փոփոխությամբ պիտի կատարենք այդ աշխատանքը։ Այսինքն շարունակաբար ավելացնում ենք լաբորատորիայի կարողությունները եւ այդ թվում նաև համայնքային հիմնական աշխատանքների փորձարկման փուլը, ներառյալ արդեն նաև վարչապետի հանձնարարականով մայրաքաղաք Երևանում իրականացվող աշխատանքները, այդ ամբողջի լաբորատոր ուսումնասիրությունները իրականացնելու ենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիայով, ասել է թե պետական լաբորատորիայով։ Եթե անդրադառնամ մեր միջազգային գործընկերներին, պիտի ասեմ, որ միջազգային գործընկերներ ունենք, որոնք աշխատել ենք որոնց հետ եւ որոնք մեզ ճանապարհ են հանձնել առանց թերությունների, ունենք միջազգային գործընկերներ, ցավոք սրտի, որոնք մեզ ճանապարհ են հանձնել թերություններով, իհարկե այդ թերությունները շտկվել են, որոշների հետ դատական գործընթաց ունենք, այսինքն դրսից կապալառուի ներգրավելը դեռևս ամբողջական երաշխիք չի, որ մենք այնտեղ իդեալական ճանապարհ կունենանք, չնայած պիտի ասեմ, որ հաջողությամբ իրանական կողմի գործընկերների հետ իրականացնում ենք Քաջերան-Ագարակ հատվածի կառուցման աշխատանքներ, իհարկե այնտեղ ասֆալտապատման աշխատանքներին դեռևս չենք հասել, ինքը այս պահին Հայաստանի ամենամեծ շինարարական օբյեկտն է, 32 կիլոմետր ճանապարհի վրա կան ուրեմն 2 թունելներ, 15 կամուրջներ, փաստացի այդ հատվածով կառուցվում է Հայաստանում երբևէ կառուցված ամենամեծ կամուրջը, որի երկարությունը ավելի քան 700 ուրեմն մետր է։ Մեր ստացած տպավորությամբ աշխատանքները որակական առումով եւ ժամկետային առումով բնականոն հունով են ընթանում, բայց քանի բուն ասֆալտապատման աշխատանքները չեն ավարտվել եւ այդ ճանապարհը չի հանձնվել երթևեկության, ես կդժվարանամ ավելի խորքային գնահատականներ տալ։ Ամեն դեպքում տեղական ընկերություններից շատերի կարողությունները սպეციფიկ ուղղություններով թույլ են եւ օրինակ այնտեղ, որտեղ կամուրջներ կառուցելու անհրաժեշտություն կա, այնտեղ, որտեղ թունելներ կառուցելու անհրաժեշտություն կա, մենք չասեմ ստիպված, բայց որոշ առումներով նաև ստիպված ենք դիմում միջազգային այլ կազմակերպություններ, որտեղ ուղղակի տեղական ընկերությունները այդպիսի կարողություններ դեռևս չունեն։ Բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ միջազգային կազմակերպություններն էլ ներգրավում են տեղական կապալառուներին, դա տալիս է մեզ վստահություն, որ առաջիկա տարիներին տեղական կապալառուները աշխատանքի արդյունքում կկարողանան նաև տեղում այդ հմտությունները ունենալ։ Չնայած ես մեր պլանները այնպիսին են, որ մեր խոշոր ծրագրերի մրցույթները բնականաբար պիտի անենք միջազգային, այն ակնկալիքով, որ այստեղ կներգրավենք աշխարհի խոշոր ընկերությունների։ Իմիջիայլոց ֆրանսիական կողմի հետ մեր համագործակցությունը հենց այդ տրամաբանության մեջ է, որովհետև այն կազմակերպությունը, որին մենք պատրաստում ենք ուրեմն տալ Բարգուշատի թունելի կառուցման աշխատանքների հնարավորությունը, ինքը եվրոպական թոփ ընկերություն է այս ոլորտում, կառուցել է ուրեմն Ալպերով Ֆրանսիայից դուրս եկող թունելը, թույլ կտամ ասել, ոչ միայն եվրոպական խոշորագույն կազմակերպություն է, այլև համաշխարհային խոշոր կազմակերպություն է, եւ այդ կազմակերպության ներգրավումը հայաստանյան ճանապարհաշինության մեջ նոր ստանդարտ եւ նոր որակ եւ նոր չափանիշներ կտա մեր ճանապարհաշինությանը։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Խուդացյան, մանրամասն ներկայացնելու համար։ Այդտեղ շատ կարևոր է, որ մենք նշում անենք, որ այս ճանապարհը վերակառուցվում է ընկերության միջոցներով։ Այն պարզ պատճառով, որ մեր քաղաքացիները թյուրիմացության մեջ չընկնեն, ասելով, որ 2 տարի առաջ ասֆալտ են արել, ահա նորից են ասֆալտ անում, այլ նպատակներ ունեն, ատկատների նպատակներ ունեն, ինչ որ ընդդիմությունը հաճախ թմբկահարում են, կարողանանք այդ կասկածները փարատենք, չնայած բոլորս հասկանում ենք, որ սա շարունակական աշխատանք է, մի օրվա չի եւ որակի բարելավումն էլ մեկ անգամ հնարավոր չէ, այսինքն անընդհատ պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Եվ շատ կարևոր է նաև հանրայնացնել իսկապես, որ կազմակերպությունների շատերը վատ աշխատանք կատարելու արդյունքում ստիպված են լինում նորից իրենց միջոցների հաշվին այդ աշխատանքը կատարել։ Եվ երկրորդ հարցը Հայաստանի ատոմակայանին է վերաբերում, մինչև որ թիվ մենք կարող ենք անվտանգ շահագործել, մինչև նոր մրցույթ ատոմակայանի նոր բլոկի կառուցումը։ Շնորհակալ եմ։ 2026 թվականի ընթացքում հիմա այս օրերին հայկական ատոմային ցանցերը Հայկական ատոմային էներգակայանը անջատված է մեր էներգահամակարգից եւ գտնվում է շահագործման ժամկետի երկարացման երկար ծրագրում։ Մենք յուրաքանչյուր տարի այս գործողությունը իրականացնում ենք եւ ուղղակի 5 տարին մեկ դա ավելի երկար է տևում եւ էներգահամակարգից անջատում ենք շուրջ 3 ամիս։ Աշխատանքները մեկնարկել են արդեն, ուրեմն աշխատանքների կեսից ավելին իրականացվել են։ Ծրագրի հաջող ավարտի ուրեմն պարագայում, իսկ մենք առավելագույնն ենք անում դրա հաջող ավարտի համար, ատոմականի շահագործման ժամկետը կերկարացվի եւս 10 տարով։ Այսինքն մենք ունենանք առնվազն մինչև 2036 թվականը, ուրեմն ատոմային կայանը միացված մեր էներգահամակարգին։ Իհարկե սրան զուգահեռ մենք նոր ատոմականի կառուցման հետ կապված աշխատանքներ ենք իրականացնում, արդեն մոդելի ընտրությունը, տեսակի ընտրությունը արել ենք, հայտարարել է կառավարությունը, որ մենք գնում ենք դեպի մոդուլյար ատոմականի կառուցման ճանապարհով, տարբեր երկրներից առաջարկներ ունենք, այդ առաջարկները ուսումնասիրում ենք, ուսումնասիրում ենք դրանց ինչպես տեխնիկական հատվածները, այնպես էլ անվտանգային եւ ֆինանսական հատվածները, որովհետեւ այս տեխնոլոգիան բավական նոր է ուրեմն համաշխարհային էներգետիկայի ոլորտում եւ այնտեղ մենք շտապողականություն չենք ցուցաբերում, մասնավորապես որ այդ տարբեր երկրների առաջարկների ֆինանսական արժեքներն էլ իրարից տարբերվող են, իսկ մենք գիտենք, որ նոր ատոմականների կառուցման արժեքը էական ազդեցություն է ունենալու սակագնի վրա եւ հետեւաբար մեր համար գլխավոր պայմաններից մեկը նաեւ հնարավորինս մատչելի գին ստանալն է։ Այս առումով չենք շտապում որոշում կայացնել, դեռևս կարծում որոշման կայացումը կտեղափոխենք 2027 թվական, որտեվ շահագործման ժամկետի երկարացման ծրագիրը մեզ այդ ճկունության հնարավորությունը տալիս է, միևնույն ժամանակ աշխարհի մի քանի երկրներում արդեն էներգահամակարգին միացված այդպիսի ատոմականներ կունենանք 2026 թվականի տարեվերջին եւ 2027 թվականի ընթացքում։ Եթե կարճ պատասխանեմ հարցին, ապա շահագործման ժամկետի ծրագրի հաջող ավարտից հետո եւս 10 տարի մենք կկարողանանք Մեծամորի ատոմականը պահել մեր էներգահամակարգում։ Շնորհակալություն, կարևոր էր, պարոն Խուդացյան, որ հասարակությունը իմանա, որ 10 տարի անվտանգ կարող ենք դեռևս շահագործել ատոմականը։ Պարոն Բագրատյան, պիտի ասեմ, որ սովորաբար այն տեսակի ատոմականներ, որի պես է Մեծամորի ատոմականը, այս պահին աշխարհի տարբեր երկրներում կան, անվտանգ աշխատում են եւ դրանք աշխատում են 50 տարուց արդեն ավել, բազմաթիվ երկրներում կան, որոնց տարիքը 50 եւ ավել է։ Հայաստանի ատոմականի տարիքը ավելի կարճ է, դրան գումարած նաև այն հանգամանքը, որ ատոմականը որոշակի ժամանակահատվածում չի շահագործվել եւ օրացուցային տարիքը ասվածը շահագործման բուն տարիքի հետ որոշակի տարբերություն ունի, չնայած մեծ չի այդ թիվը, 2-3 տարվա մասն է խոսքը, բայց այնուամենայնիվ կարևոր է արձանագրել, որ այս տեսակի ատոմականներ իրենց տարիքով ավելի մեծ աշխարհի տարբեր երկրներում անվտանգ շահագործվում են եւ քաղաքացիները այդ մասով պիտի մտահոգություններ չունենան, մասնավորապես նաև այն հանգամանքը հաշվի առնելով, որ մենք բնականաբար ատոմական ենք շահագործում աշխարհի առաջատար ընկերությունների հետ աշխատանքներ իրականացնելով, փորձարկումներ իրականացնելով, ուսումնասիրություններ իրականացնելով, նկատի ունեմ ոչ միայն տեղի թիմն է զբաղվում ուրեմն անվտանգ շահագործմամբ, այլև միջազգային կառույցների հսկողությամբ է դա տեղի ունենում եւ վստահ եմ, որ մեր ատոմականը անվտանգ կշարունակի դեռևս երկար ժամանակ աշխատել, ոչ միայն մինչև 36 թվականը, այլև ի վիճակի կլինի անվտանգ աշխատել նաև դրանից հետո։